Անկախության տարեդար Սիսիանում տոնեցին ազատամարտի հրապարակում Արցախյան հրամանատար Վուրգ Ոսկանյանի արձանի մոտ։ Եղանակը հայոց ճակատագրի նման իր քմահաճությունները ցույց տվեց, անձրև կարկուտ։ Հաղորդավարը հայտարարեց, որ եղանակի պատճառով միջոցառումն ընդհատվում է, սակայն հանդիսատեսն ընդդիմացավ։ Հայոց անկախության տոնը ոչ մի պատճառով չպետք է ընդհատվի։ Անկախությունը դա մեծ խորհուրդ է, որի ժամանակ ընթացքում ժողովուրդը կարողանում է ապրել, ստեղծագործել և ամբողջովին թե արվեստով, թե իր աշխատանքով աշխարհում Երևան։ Մայիսի 28-ին Սիսիանում սպասում են ոչ միայն անկախության տոնը նշելու համար, ասում են նաև նախախնամության կամոք հենց այսօրն է Սիսիանի տարածաշրջանի բռնակոտ գյուղում ծնվել սիսիանցիների հպարտությունը, հրամանատար Վուրգ Ոսկանյանը։ Այսօրը հրամանատարի արձանին են այցելում խոնարհվելու նրա հիշատակի առջև և մտքում կրկնելու նրա խոսքը. Արցախը, Սյունիքը աչքի լույսի պես պիտի պահենք, նաև Վանալոճի մոտ հաղթական շուրջ պար պիտի բռնենք։ Նախ Վուրգը բազմակողմանի զարգացած մարդ էր, թե որպես ուսուցիչ, թե որպես մարդ, թե որպես ընկեր։ Շատ լավ տղա էր, շատ լավ ընկեր էր, շատ ափսոս։ Անկախության տոնակատարությունը քայլերթով եզրափակվեց։ Սիսիանում առավել շատ հնչող մաղթանքներ, թող խաղաղություն լինի, թող այլևս ոչ մի զինվորի կյանք չընդհատվի սահմանի վրա, թող հետագա տարիներին անկախության տոնը նշենք առանց կարկուտի ու մութ ամպերի։ Սրփուհի Գրիգորյան, Արտակ Աղաբեկյան, Երկիրն Այսօր, Սիսիան։